Արալերի գագաթը մշուշով պատված։ Ոյ, էս ինչ բան, մառախուղ ա վրեն։ Չէ՞։ Ող, այո, բարևենք Անահիտ։ Բարևենք։ Ողջույն։ Ողջույն։ 11 աստիճան։ Հա, կամաց-կամաց իջնում ա էլի ջերմությունը։ Օրից օր։ Վերջը քո էն մինուսներին պետք է հասցնես, Անահիտ։ Էն ինչ էիր ասում։ Հա։ Դե երեկ էլ մեկը ասաց, որ ռայոններում ձուն ա սպասվում։ Դե ես Երևանում էլ եմ տեսել ձուն։ Գրած։ Այո, նկարած ձունը։ Նկարած։ Բա ամսա թիվը 12-ն է, չէ՞։ Այո։ Դե գնանք, կտենաք ուր ենք գնում։ Հասանք մեր ծառին, արևը դուրս եկավ ու տեսանք, որ լուսամուտը կեղտոտ է։ Ոնց են տերևները փայլում, չէ՞, բանի տակ, արևի տակ։ Հա։ Բարդիների։ Իսահակյան։ Օրից օր կանաչը կանաչում։ Փարթամանում է։ Փարթամանում է, ճիշտ է։ Նրբությունն էլ հետը կորցնում է։ Չէ, դեռ հələ չի կորցրել։ Այդ թարմ գույնը կա դեռ։ Կանաչ, թարմ։ Կինո Նայրին, որը տենց էլ ռետրո չդառավ, օրինակ բերեին ցույց տային Սերենада солнечной долины։ Ինչքան լավ կլիներ, չէ՞։ Մաշտոց պողոտա։ Մաշտոց պողոտա։ Ինչ ասացիր։ Ասում եմ, Մաքս ընդ Կոն արդեն ամառային սեզոնն ա բացել։ Հավանում ես։ Ոչինչ, այս յուբկա է։ Շամբարով չէ։ Յուբկայով է վերնում։ Այս է, մեջտեղն է։ Հա։ Իմանանք էլի։ Էս շորտիկներով էլ լավ։ Նիհարիների Էլ չեմ շուր գա այդ կոն։ Կինո Նայրին տենց է չդառավ ռետրո։ Վայ։ Մինչև դառնա։ Օ, սա ընդհանրապես արդեն։ Ամենաշուտը։ Մոդա հայերեն ո՞նց է։ Չգիտեմ։ Անգլերեն գրած ա, здравствуйте։ Հենա անգլերեն գրած ա, մոդա մոն։ Մոդա մոն։ Հայերեն նորաձևություն ա։ Կարծեմ։ Այդ էս Արտաշես Գեղամյանը իր հոր համար դրել ա, Լալվարի գրանիտ են ասում էս քարին։ Իսկ իրա համար ոչ մեկը չի դրել։ Չէ, ինքը չկա։ Էդ են որ քո դա քո հետ սոլֆեջիոյի էր գնում։ Չէ, Անահիտ, իմ հետ սոլֆեջիո Գեղամ Գրիգորյանն էր գնում։ Արտաշես Գեղամյանը։ Էս ծառի մոտ ոչ մեկը չի նկարվում։ Դե արդեն զզվել են բոլորը։ Սա քաղաքը նկարվեց, հա։ Հոգնել են։ Չէ, աչքիս պետք է մեքենայի տեղը փոխենք մի քիչ հետո։ Ինչու՞։ Տենց լավ կլինի։ Գնալու ենք Արշակի մոտ սալատ ուտես, չէ՞ դու։ Տենց ես որոշել։ Արշակի մոտ դներ էլի անունը, ինչ անուն ա դրել, 700, չգիտեմ ինչ, չեմ էլ հիշում թիվը։ 800 էր կարծեմ։ Գնանք կնայենք թիվը Արշակի։ Նայ ծառը պատուհանի մեջ ինչ լավ է։ Այո։ Էս էլ անգուսը։ Քո երեկ Արմենի հետ պետք է հանդիպես։ Հա ջան։ Ես մտածում էի երեկ, որ Արմենի հետ կհանդիպես։ Ես։ Այո։ Է, Արմենն է զբաղված մարդ է, տենց հեշտ չի Արմենի հետ հանդիպել։ Փաշինյանի հետ հանդիպել երևի ավելի հեշտ կլինի, գրվում ես, հանդիպում ես։ Արմենի հետ գրվում ես, ասում է, հա, հետո ասում է, վայ, ձետ ընկերների հետ մի հատ գործ ստացվեց։ Հիմա իր համար ամենակարևորը այդ ընկերներն են։ Դե բան չէ։ Տարիքում երևի քո մոտ եք, չէ՞։ Լրիվ։ Այդ տարիքում ես նույնիսկ ծնողների հետ անցկացրած ժամանակը ոնց որ կորցրած ժամանակ կլիներ ինձ համար։ Տղաների մոտ ուրիշ ձևի ա, գիտես։ Ինչա։ Տղաների մոտ էլ ուրիշ ձևի ա այդ տարիքը անցնում։ Ուրիշ մտքերով, ուրիշ զգացմունքներով էլի։ Իմ մոտ այդպես բան չի եղել երբեք, որ ես զգամ, որ իմ ծնողները օտար են։ Օտար չեն, այ մարդ, ինչ օտար, դու էլ вообще։ Չէ, դե ուզում եմ ասեմ, որ ես միշտ սիրել եմ մամայի, պապայի հետ ժամանակ անցկացնել։ Անկախ նրանից, որ ընկերուհիներ ունեի։ Ես էլ եմ շատ սիրել, բայց հիմա կարող է ասես 10-րդ դասարանում շատ սիրում էիր մամայի, պապայի հետ։ Այո, Հա։ Համ 10-րդ, այո, բա ոնց, գնում էինք, մամային դիմավորում էինք, հետո միտեղ գնում էինք իրար հետ։ Ոնց։ Ես միշտ շատ մեծ հաճույք էի դրանից։ Վեճերը ավելի հետաքրքիր չէր։ Դե վեճերը հո ամեն օր չէր լինում։ Ամեն շաբաթ ինչ։ Ամիսը մի անգամ էր։ Ծաղկեցին ծառերը, սակուրաները։ Սիրուն ծաղկել են դեկորատիվ ծառերը։ Դե հիմա էս ծառին նայի, աջ կողմը, ու այդ ծառին։ Ո՞րն ա դուրդ գալիս։ Դուր գալու հարց չի, ծառը պետք է շող գցի, մարդ չշոկի, թե չէ։ Չէ, տեսքն էլ ա, էս ծառի տեսքը ծառ ա, էլի, ոչ թե ինձ ծաղիկների։ Մոտիկացրեց, ու գնդիկները չափերը վերցրեց։ Տելեպորտացիա եղանք Բաղրամյան պողոտա, գրողների տունը, ստեղ էլ մի րոպե հեսա ցույց տամ ստեղ ինչ ա։ Որ անընդհատ խոսակցություններ եմ հանդիպում, որ ուզում են զրկեն այդ տնից։ Էս էլ Գրողների տունը։ Իսահակյան փողոցը։ Խոսակցությունները ում ա պետք ան այդ։ Սթորիա ռեստորանի անունը։ Հաջորդը, հա, ասենք դու դիետայի գործով ես։ Ինչ։ Ուզում եի ասեի, հաջորդ ռեստորանը Սթորիան ենք գնալու, բայց հիշեցի, որ Հիմա կգնանք, ուրիշ ժամանակ։ Իսկ ո՞վ ա խոսում գրողների միության մասին։ Շատ եմ հանդիպել Facebook-ում։ Հա։ Օ, էս սիրուն ա։ Սազում ա, չէ՞, ծուլպաններին խոտը։ Կարմիրը ու կանաչը շատ են սազում։ Вообще Բայց հագուստի մեջ էլ շատ լավ չի նայում։ ռաբիզ բան ա կարմիրը կանաչի հետ, բայց Հա, ծուլպանն ու խոտը լավ է։ հա, հագուստին չի սազում բոլորը։ Էս դա մանուշակ մոտ է։ Չէ։ Անայդ, էս կամերայով ես չեմ կարա քեզ գոհացնեմ։ Դեղին վարդ, Կորյուն Հակոբյանը ապրել է այս տանը։ Երկար ժամանակ, 49 թվից 94։ Այո։ 45 տարի։ Մեր Ինեսան էլ ստեղ չի աշխատում։ Ինչ ես ուզում ես օֆիցիանտություններ։ Անում Ինուսիկը։ Էս ինչ ա, էլի նոր գիրք են կարդում։ Երևի։ Ինչիկները ինչ ա բացվել էս։ Работа, все дела, и Ինչի կապակցությամբ են էս փուչիկները։ Սալոմա ոնց է հայերեն։ Չոր խոտ։ Ծղոտ, ծղոտ, հա, երևի։ Հա, բայց էս թարմ կանաչը թողած ծղոտ են ցանել։ Դե կանաչը, ես իմ երևի ճխլվում ա, լավ չի էլ։ Այս տղան սենյակի փող էր ուզում ժողովրդից։ Հետ գալուց տանք մի քիչ։ Ունես բանը։ Անայդ մի էլ ցավոտ տեղերիս։ Չունեմ։ Բա ինչի մենակ քոնն ա ցավոտ, իմ մոտ էլ ա ցավոտ։ Որտեւ այն տղան շատ ավելի լավ տղա էր, Շևչենկոյի, հա չես նայել վիդեոն։ Երեկվանը չէ, երբ Դե։ նայեի, անչու։ Էլի սենց տղա էր։ Կնայեմ։ Շևչենկոյի արձանն էր մաքրում։ Հա։ Ասեցի Շևչենկոյից կարաս մի բան արտասանես։ Այ, ասեց, գլուխս չի աշխատում, սոված եմ։ Հետո։ Հետո գնացի, հետո գնացի, գիտես ես ոնց եմ, գնացի նոր հասկացա, որ պետք է փող տայի։ Ոյ, չտվեցի։ Չէ, սաղ ջեբերս մանեկա 40 դրամ փող կտա։ Լավ, վիդեոն կնայես, Անահիտ, հիմա երեկվա վիդեո չեմ Բայց պատմելու ինչ լավ քեզ։ նա յասաման էստեղ։ Այո, Այ ես գույնի յասաման եմ ես սիրում։ Ես բաց յասաման չեմ սիրում։ ես էլ, քանի որ մեր բակում սա էր, ես փոքր ժամանականից այս գույնի յասաման էի տենում, ինձ համար սա կլասիկա է այս յասամանը։ Մի տարի հիշում ես, Արմեն, ծնունդին դու յասաման բերեցի։ Մի քիչ ավելի շուտ ծնունդին։ Ես նենց զարմացա, դու երբեք ինձ յասաման չէիր առնում։ Որտեւ դու ասում ես չեմ սիրում։ Ես գիտես ինչը չեմ սիրում յասաման, որ սկսում են տերևները սա թափվել, ամբողջ բանը սփռոցը կեղտոտվում է։ Յասամանը գեղեցիկ է դուրսը։ Չէ, մամա շատ էր սիրում, մեր տանը միշտ լինում էր։ Ճաշակին ընկեր չկա։ Դες ոնց է։ Սիրո ճանապարհներ։ Մեցո սոպրանո, սոպրանո, երգին բան, լավն ա, լավ համերգ ա երևի, գիտես։ Ապրիլի 26-ին։ Այս ինչ թեքվեցի, այս կոմարմեն։ Ով ա հասկանում, այ Անահիտ, Արի քեզ գնանք հիմա դեպի վերև, չէ։ ես ինչ անում եմ, ճիշտ եմ անում։ Գնանք այն բակերով դուրս գանք Կասկադ։ Չէ։ Մի հատ թանգարանը նայենք Արամ Խաչատրյանին։ Տես էլի գրած ա սպոնսոր Կասպերսկի։ Կասպերսկի։ Դե լավ, չես ուզում, գնանք։ Ինչքան լավ շենքեր կա, տվել են այս դատարանը, այն ազգային ժողովի շենքը, նախագահի շենքը, մեկը մեկից գեղեցիկ շենքեր են։ Ժողովուրդը տվել է, ասել է, ձեզ մենակ թե գործ արեք, մի քիչ մեր մասին մտածեք, Օգտակար գործ արեք։ Նայեք ինչ շենքեր ենք ձեզ համար սարքել։ Հեչ։ Գոնե շենքերից ամաչեն։ Իսկ դու գիտես, որ Հայաստանը այսօր կա։ Հա։ Ինչ։ Թարխանյանի աղջիկն է ապրում ամուսնու հետ։ Ա, այս դիմացի տունը, հա։ Գիտեմ։ Մի անգամ Դավիթը ասաց, եկանք, չէ՞, մի անգամ Ինեսայի մոտ։ Իսկ այս դիմացի շենքում թյոթյայի ընկերուհին էր ապրում։ Շատ լավ շենք է։ Այո։ Հələ այն վերևները նայեն։ Նորակառույցները ինչքան են։ Դե հենց այդ Թարխանյանի թանգարանը այդ կողմերն է, չէ՞։ Մի քիչ դեպի ավելի վերև։ Հա, այն բանը։ Ամերիկյան Հա, համալսարան։ Այնտեղ ճիշտ է։ շատ թաղամասներ, մեծ բան։ Կարծեմ Ամերիկյանի հետևը։ հայերն են կառուցել այդ թաղամասը, չէ՞։ Ովքեր։ Մեր ծովինարը այնտեղ է ապրում։ Ովքեր են կառուցել, ասացիր։ Հա, Սփյուռքը։ Ես այդ թուրքը հայեր լսեցի։ Ա, Ծովինարը այնտեղ է ապրում, Ծովիկը։ Ճիշտ է, հիշում եմ։ Ես ինչ է։ Книга жалоб и предложений։ Ես։ Պատի թերթը։ Էն չի, չէ՞, ճարտարապետների տունը։ Չէ։ Ավելի վերև է։ Ես ինչ մեծ արդեն Ստեղ փակել են։ չինական դեսպանատունն էր, ուր գնացին։ Բայց ինչի՞ ես տեսնես։ մտածում, որ գնացել են։ Որտեղ բան չկա, բուդկա չկա ոստիկանով։ Կարող է ներսի։ Ներսը ո՞ւմ ա պետք։ Էս փողոցը հիմա Ալիխանյան էր, չէ՞ կոչվում ոնց որ։ Առաջ Վադապյանով էր։ Դու գիտես որ Ա, Վադապյանիկով, ես այտենց էի։ Վադապյանիկով Էրիկ Մխիթարյանը այնտեղ առանձնատուն ունի։ Հա։ Ու Էն ա, էն ա, տես կանգնել է։ Եթե ճիշտ եմ հիշում, Գեղամ Գրիգորյանինն էր մինչև այդ, իսկ մինչև այդ вообще ուրիշ մարդու էր։ Սա բուտան ինչ է։ Էս ինչ է, դե կարթը։ Ես սրանով չեմ կարա։ Սիրիական։ Հա, տենում ես։ Սիրիական է, իսկ սա տեխնիկայի տուններ, այդ մի բանը հիշում եմ։ Հետաքրքիր մոզաիկա է արած։ Շատ սիրուն շենք է, ներսն էլ է շատ գեղեցիկ։ Դու ինչ գիտես ներսը։ Դե նույն բանը հո չեմ ասելու։ Դե Ազատուհին էստեղ էր։ Աշխատում։ Ինչ որ չգիտեմ, տեխնիկայի տան թե ինչ։ Պաշտոնը չգիտեմ, քանի որ շատ փոքր էի։ Գալիս էի մորաքրոջս հետ էստեղ։ Նա էս ինչ շենք էր, Անահիտ։ Այս շենքը, տես մի քիչ տեսքի են բերել, ինքը բան էր, ոնց որ Нежилое էր помещение было։ Հա, ոնց էր։ Հայերի։ Մարդ չէր ապրում, հա։ Մարդ չէր ապրում, տեսքը տեսք չէ, հիմա տեսքի են դերը շենքը։ Չեմ հիշում։ Հա։ Ինչ հետաքրքիր քարերը շարել են։ Էս Չեխովի դպրոց հասանք։ Այո։ Լավ էր։ Թե էս շենքն էր, որ աշխատող էին արել, այ չեմ կարա հիշեմ, գիտես։ Էս մեկը կլներ, էս ինչ։ Հա, սա էր երևի։ Խլամ շենքը ինչ-որ։ Լրիվ սաղ դռները կողպեքով փակել են։ Կողպեքով փակած են։ Բայց ինչի, շաբաթ օր ա, ոչ մի խմբակներ, ոչինչ չկա։ Դե երևի չկա էլի։ Ճնճղուկները։ Էն ա ճարտարապետների տունը, հա։ Սա։ Հա, բայց կողքից տեսել ես ես։ Չէ։ Նայ ինչ հետաքրքիր այնտեղ պաշտպանվա կամարներով։ Բա այս կողքը հետաքրքիր ա ինչ հիմնարկություն ա, հələ տես ինչ մուտք են արել։ Հա, ինչու բան մենք մի անգամ նայել ենք, գրած կար այնտեղ, թե հարցրել ենք, բայց չեմ հիշում ոչինչ։ Ընդ որում այս տպավորությունն ա ոնց որ նոր շենք ա, չէ՞։ Մի տեսակ։ Վերանորոգած ա ոնց որ։ Չգիտեմ։ Էս բան կա, չէ, հա, կոնդիցիոներ ա, ինձ թվաց բան է գրած։ Լավ, փողոց անցնենք, իմանանք էդ ինչ է։ Էս մեկն է նայենք։ Հա, սա այն բանն էր։ Դու նայ ով ա, ես մի հատ։ Ես խոտի տեղը կավրալիտ են փռել։ Կարդամ առ։ Կարդա։ Այստեղ 48 թվից մինչև 78 թիվ ապրել և աշխատել է ֆիզիկայի ինստիտուտի հիմնադիր, տնօրեն, ակադեմիկոս Արտյոմ Միսակի Ալիխանյանը։ Որտե՞ղ ա ապրել, էս տանը։ Դե գրած ա այստեղ։ Էս տնից բացի ուրիշ բան չի եղել։ Չի, բայց սա չի, այս տանը չի վերաբերում։ Դե գնանք էդ տունը մի հատ տենանք։ Ա, երևի բազմաբնակարային տուն ա, հա։ Բայց Էս տունը դուրս չեկավ, որ էս խոտ փոխանակ ասում են կավրալիտ են փռել։ Այստեղ ժամանակին ինչ-որ գրադարան կար, շատ վաղուց։ Չէ, այդ վերևն ա։ Ստեղ մենք գործ արել ենք, Անահիտ, մի րոպե, ես հիշեցի, սա Դե ասենք շատ իմ մանկության տարիներին եմ ասում։ Հա, չէ, սա բան էր, ինչ որ հավատքի հետ կապված, էս ա ցուցանակը։ Հիմա այո։ Ամերիկայի հայ ինչ ա գրած, Ավետարանչական ընկերություն։ Ընկերակցություն։ Ինչ անհասկանալի բան ա։ Դե Ես լավ չհասկացա։ Ես քեզ պատմում եմ, երբ որ ես փոքր էի, այդ Բայց մինչև այդ ուրիշ էր ինչ որ։ Ավետարան, բանը, հա, Евангельская։ Էլի, բայց փաստորեն էստեղ ա աշխատել Ալիխանյանը։ Չէ, էստեղ ա ապրել, անա այդ Չէ, գրածը։ ինքը գրված էր, այստեղ ապրել եւ աշխատել է։ Հաստատ։ Այո, Ա, կարող է ինչ որ մի լաբորատորիա ա եղել ստեղ։ Հա, այդ հետաքրքիր է։ Ու հենց այս բակում էլ իրանց եկեղեցին էր։ Ստեղ արել ենք, ես ներսն էլ եմ նկարել այս շենքը։ Հա, այս եկեղեցին արդեն գալիս է Գայայենց տան մոտ։ Ալիսա ընկերուհին։ Ոնց, նա ներքև չէր Չէ, Անահիտ։ չէ, էստեղ։ Հեսա կնայենք, եթե Այն է իրանց։ Ցինայի բանը լինի ցուցանակը։ Ասոցիանի։ Հա, կա, ճիշտ ես։ Էլի ճիշտ դուս եկար, հա, փաստորեն։ Դե ինչա, մրցակցում եք։ Ով ինչ գիտե ասում է։ Էս էլի բան, հա, իկիբանա էր, ոնց էր կոչվում։ Սակուրա։ Սակուրա է։ Հա, էլի էս ա եկեղեցին։ Այո։ Բա ոնց էր, որ ամերիկյան դեսպանատունը իրանց նեղում էր այն վաղտ։ Հողը վերցրեց։ Այնտեղ էր, հա, Այո, դեսպանատունը։ այստեղ իրանց բանը, սադիկ էլի ոնց են ասում, այգի, Այգի էր։ փոքր պապիկն էլ շատ սիրում էր, ասում է, Ալիսան, դե ես չեմ տեսել, ծաղիկներ աճացնի, ասում է, Հենա, հավեսով, այդ այ սիրեն եմ թիլպանները, ասել։ Ես աման, բայց բաց գույն է, բայց շքեղ է։ Անահիտ, մի րոպե, ամերիկյան դեսպանատունը այնտեղ էր, հա, այն կողմն էր փաստորեն առաջ։ Հեսա գրած է Ցինայի մասին։ Ես քեզ ինչ եմ հարցնում, դու ինչ ես ասում։ Ես չեմ հիշում։ Դեսպանատունը վերևն է։ Դե ոնց էր իրանց նեղում, հա, վերևն է, էլի ուրեմն։ Ասացյանի։ Ладно, բայց ռուսերեն է գրած։ В этом доме жила и работала видный общественный деятель, одна из основоположников физики космических лучей в Армении, лауреат международных премий, Անահիտ, ձեռներս թուլացան։ почетный гражданин города Тбилиси, ինքը Թիֆլիսից էր, ակադեմիկ Տինա Ասացյանի։ Այ։ Всё, Անահիտ, շատ կներես, ես այն կամերայով էլ բան չեմ նկարի, որտեվ Որ կամերա։ լավ չեմ զգում։ Այդ որ այդ ցուցանակը ցույց էի տալի։ Բա հիմա ստեղ ո՞վ է Նկար։ Հիմա նա ապրում, վարձով է տալիս։ Հա։ А, ну куда ты полез, частную собственность? Դե լավ, մի թեթև նայենք էլ ինչ ա եղել։ Հա, այն էլ դեսպանատունն էր մի վաղտ։ Դեսպանատունը կարծեմ սա էր, Արմեն, այս սա։ Եթե չեմ սխալվում, սա էր։ Էս ա, էդ էլ էդ եկեղեցին ա։ Ավետարանական ստեղ էլ գրած ա։ Այնտեղ ավետարանչական էր, չէ՞, ոնց էր գրած։ Լավ, մի խոսքով Ավետարանական։ Ավետարանական եկեղեցի։ Ինչ հետաքրքիր եկեղեցի է։ Լիֆտով, բանով։ Այսքան չեմ իջնի։ Կարող է լիֆտը աշխատում է։ Ինչի՞ տակ լիֆտը։ Գնանք նրանք ինչով են զբաղված։ Ոյ։ Մինուս 1, չէ, երևի։ Բարև ձեզ, Արմեն։ Այս ինչ է, մազերս, նայ, այդպես կամաց։ Խայտառակ վիճակ է։ Բայց, հա, հեսա ստեղ Անահիտ եկել։ Այ ես ինձ սիրում, հա։ Այս այն բանն է, պսակն է, որ Терновый венок, հա։ Հա։ Իսուսի վրա։ Բարև ձեզ։ Բայց ինչ որ աշխատանքներ են վարվում, տես։ Դե լավ, գնանք, չեն դուրս գալի։ Ինչ են։ Գնանք մեր լիֆտը նստենք, գնանք ստեղ։ Այսինքն, պրաշովկեքն են։ Հա։ Բարև ձեզ։ Ուզեցանք ուղղակի տեսնենք, հետաքրքրեց, էլի։ Հա, պատրաստվում ենք Հարության տոնին դիզայնը։ Հա, սա եկեղեցի չի, հա, նենց իմաստով, բա, օրինակ, բանը, էլի, խորան, բան, սենց բաներ չկա։ Սա ավետարանական եկեղեցի է, Հայաստանի ավետարանական եկեղեցին է։ Իսկ մոմ բան վառում են։ Չէ, ինքը մոմ վառելու սովորույթ չունի։ Չունի, Պաշտամունքներ ունի ինքը։ Ահա։ Ու որի ժամանակ ունենում ենք փառաբանություն Աստծուն, պատգամ։ Ահա։ Եթե հետաքրքրում է, կիրակի օրերն ենք միշտ ունենում։ Հա, վաղը, հա։ 11-ին վաղը։ Բա որտեղ եք հավաքում, այս դահլիճում։ Դահլիճը ներքևն է, հա։ Հա, ներքևը դահլիճ էլ կա, հա։ Հա, հիմա ոնց հասկացաք դիզայնից Հարության տոնին ենք պատրաստվում ու վաղը ծաղկազարդն է։ Այո, վաղը ծաղկազարդն է։ Հա։ Սա մեր դահլիճն է։ Հա, ինչ հետաքրքիր է։ Դե քարոզներ են կարդում բան հայ երևի, թե դա էլ չկա, ընդունված չի։ Կա, խոսքի պատգամ կա, այո։ Հա, խոսք, ոնց է կոչվում, խոսքի պատգամ, Աստծո խոսքի։ Աստծո խոսքի պատգամ։ Այո։ Ես մի քիչ հեռու եմ տենց բաներից, դրա համար։ Համեցեք։ Եղավ, շատ շնորհակալություն ձեզ։ Վաղը առավոտյան 11-ին, եթե ցանկություն ունեք, մեծ սիրով կսպասեմ։ Շնորհակալություն։ Տես։ Դուք հրաժեշտ տալուց ո՞նց եք ասում։ Աստված ձեզ հետ, թե ոնց։ Ոնց է ընդունված։ Ընդհանրապես մեր հովիվը, ով որ այդ ժամանակ պատգամաբերն է լինում, օրհնության աղոթք է անում վերջում։ Չէ, դուք իրար մեջ ոնց եք հրաժեշտ տալի։ Տարբեր ձևերով։ Սրտից եկող կարծում եմ Աստված օրհնի բառը շատ բան կարա ասի, կարանք ուղղակի հաջողել անենք իրար։ Դե հաջողություն ձեզ, տեսում։ Ես ճիշտ եմ գնում լիֆտը, Անահիտ։ Չգիտեմ, հա, հա, ճիշտ ես գնում։ Կարծում ես։ Ինչ լավ տեղ էր։ Հետաքրքիր էր, չէ՞։ Փաստորեն սենց դրսից սենց տեսք ունի։ Մի հատ այդ ամերիկյան դեսպանատան հարցն էլ լուծենք։ Այս փաստորեն սա թինային այգին է, չէ՞, մինչև ստեղ։ Չգիտեմ։ Հələ մի մասն էլ Գիտեմ, որ իրանց այս դեսպանատունը, որ ստեղ եղավ, իրանք այդ հարցը բարձրացրեցին, որ տունը ձերն է, բայց հողը ձերը չի, այդ այգին։ Հա։ Ու հետո ոնց վերջացավ, ինչ եղավ, որը Դե ինչքան գիտեմ, մի մասը վերցրեցին, էլի։ Հա։ Չէ, всё-таки այն էր ամերիկյան Են կողմն էր։ դեսպանատունը, իհարկե։ Հա, ոնց որ ճիշտ ես։ Լավ, էս այն կողմ էլ կգնանք մեկը։ Ինչը։ Insurance։ FS, IFS, FS։ Հա, այդ գրադարան, որ դու ասում ես, կարծեմ սա էր։ Չէ։ Չէ՞։ կպլուկա, կարող է։ Արդեն ես էլ սկսեցի շփոթվել, այնքան ես մարդու շփոթացնում, որ ես արդեն ոչ մի բան չեմ կարող հասկանալ։ Ամենայն դեպս կամ սա էր, կամ նա էր, լավ, ասենց եմ։ Վիզա Կոնկորդ։ Դե գնա իմացի էդ ինչ է։ Հեսա Անահիտ գրած է։ Գրադարան մասնաճյուղ։ Ավետիք Իսահակ, չէ, դե Ավետիք Իսահակյանի գրադարանը առաջ Ամիրյանի վրա էր, սա հետո տեղափոխվեցին։ Իսկ ես ասում եմ նորից, ես իմ մանկության տարիների մասին եմ խոսում։ Մեր կողքի խմբից մի հատ տղա ստեղ էր ապրում։ Դնում ես ինչ ապրելու տեղեր էին սարքում, այգիներով, բանով, տեղը տեղին։ Բայց ապրելու։ Ասում եմ, մեր խմբի կողքի խմբից ապրում էր, ասում ես, բայց ապրելու։ Բայց ես չլսեցի։ Դու առաջ ին գար, այստեղ նենց աղմուկ էր։ Արի մի քիչ վերև բարձրանանք։ Ինչի համար։ Եկել հասել ենք Մերգելյանենց տները։ Հա, սա հիշում եմ, բազմաբնակարանային էր, չէ՞, էս մեկը։ Հա, ու կարծեմ մերոնցից ստեղ մեկը ապրում էր։ Գրել էր քեզ, հիշում եմ։ Բա ո՞նց են ներս մտնում։ Հա, էս բարդացրել են։ Մի վաղ եկանք, հա, բանը, հա, սխմում ես։ Դե ինչ որ տեղ ճիշտ են արել երևի։ Կոդավորել են շենքը։ Ստեղ էլ Սերգեյ Մերգելյանն ա ապրել ընտանիքով։ Ու ոնց որ իմացանք, Նիկանդրն Հա, ողջույն Նիկիտա ջան։ Եւ Լարիսային։ Եւ Լարիսային։ Ու ոնց որ իմացանք, չէ՞, այն Հա, Գուսիկ էր, չէ՞։ Հա։ Հուսիկ, Հուսիկ։ Եկավ իրանց տունը զբաղեցրեց։ Աերոպորտում բանալին ձեռքից վերցրեց։ Մի խոսքով, հեղափոխությունների ժամանակ Դե իմ տատիկ պապիկին էլ որ աքսորեցին, ավելի շուտ տա պապիկին, տատիկս ինքն ա, как это գնաց, по доброй воле, էլի։ Հոժար կամքով, Իր կամքով, այո։ Իր կամքով։ Իրանց տունը էլի զբաղվածրեց մեկը։ Էն վաղտվա, էն վաղտվա Գուսիկը, հա։ Ամեն հեղափոխության ժամանակ հայտնվում են տենց մարդիկ, ակտիվ, արագ-արագ իրանց գործերը դասավորող։ Չէ՞ ապրել։ Հա, ջան։ Հա, գրած ա։ Այստեղ Համբարձումյանն էլ էր, չէ՞ ապրել։ Այո։ Մի րոպե, Մերգելյանն էր, հետո ով էր, հետո Համբարձումյանը։ Չես հիշում։ Այո, ստեղ էլ Վիկտոր Համբարձումյանն ա ապրել։ 60 թվից մինչև 96։ Հա, քանի որ ես այն կամերան էլ չեմ հանի, Անահիտ, ինչ որ հարմար գտնես, կարդա ու գնանք։ Դե մի հատ էլ հեռվից նկարենք այս գեղեցիկ շենքը։ Ոնց է, էն է դարպասները բացել։ Այո։ Մեզ լավ չպահեցինք, փակեցին։ Ստեղ էլ են լավ երկրաբանական, չէ՞, թանգարանը։ Գեոլոգիայի թանգարանը։ Հա, դե ասեց էլի երկրաբանական։ Հա։ Դե վсё, գնացինք հետ։ Շատ եկանք արդեն։ Շատ ես նկարել էլի։ Այս փողոցի անունը ոնց էր։ Վերևինը Սիլվա Կապուտիկյանն էր, բայց այստեղ չեմ հիշում։ Այո, Գալոյան եղբայրների։ Ստեղ էլ ա բաց գույնի յասաման։ Հա, տեսնում եմ։ Հենց Ցեկայի դիմացն էին ապրում փաստորեն։ Դե վերջ։ Մեկ էլ կհանդիպենք, ռեստորանը կզեկուցենք, Արշակը մեզ ոնց կերակրեց։ Իմ կողմից ավելի լավ էր երևում։ Չէ, ինձ թվում է այստեղ ինչ-որ երեք ընտանիք էր всё-таки։ Թե չէ։ Դե լավ, կարող է Նիկիտան գրի։ Չեխովի դպրոցն է։ Փաստորեն ոնց որ թե ստեղ էր ամերիկյան դեսպանատունը, չեմ կարա պնդեմ, բայց նման է։ Քիչ առաջ ասացիր դու ճիշտ ես, հիմա արդեն կասկածում ես, հա։ Հա, կասկածում եմ։ Սա էր, հարյուր Բայց անցումը չկար այն ժամանակ։ Չեմ անցում, ես դեսպանատան մոտ չեմ եղել, այդպես մոտի։ Դե լավ։ Սա էր։ Ահա, պարզեցինք, Արշակի մոտը կոչվում է 782։ Արմինիան, էլ արդեն չգիտեմ ինչ։ Չէ, այսօր էլ չենք նկարում։ Ուղղակի ողջույն ենք։ Բարև ձեզ։ Ողջույն Արշակ ջան, եկել ենք ձեզ մոտ այսօր ուտելու։ Լավ եք արել։ Ճիշտ ընտրություն։ Զգացիք այս փոփոխություն։ Ինչու՞մ, չէ։ Ծառինը զգացիք, արդեն հասկացա։ Ինչը։ Ինչը զգացինք։ Մեծացրել եք, Հին ռոլիկներում որ նայենք, փոխել, ավելի պարզացրել են։ Ինքը սենց կվադրատի մեջ էր, չէ՞։ Մի քիչ մարդիկ դժվար էին կարդում, հիմա ավելի պարզացրել են։ Այո։ Մի քանի ֆիդբեքեր եկան, որ չենք գտնում տեղը, մի քիչ դժվար ենք կարդում, փորձեցինք պարզացնել ավելի։ Դուք լավ եք։ Ոչինչ։ Բոլոր դեպքերում Արշակի մոտ լավ էր էլի։ Լավ, ժողովուրդ ջան, մենք շատ ենք նկարել։ Վայ, ես ինձ սիրուն է։ Անահիտի սալատը բերեցին, մինչև ես ծխում էի։ Ես կեսը կերա։ Կեսը կերար։ Ոնց է, Անահիտ։ Լավ է։ Ինչ կա մեջը, հələ պատմի։ Տարբեր ձևի կանաչիներ են, Ահա։ բավականին դուրեկան։ Հետո Մաքրած լոլիկ, ինչ լոլիկ։ մաքրած Հա, կլեպը, հա, կլեպը մաքրած։ ավոկադո, Խորոված բիբար կա։ խորոված բիբար կա, այո։ Ու լավ երաժշտություն է տակից Այո։ լսում ես։ Կանաչին հետաքրքիր կանաչ է։ Օրինակ, այս կանաչին Մրսում է Երևանը։ Թարխուն չի սա։ Սա թարխուն չի, սա ինչ-որ ուրիշ կանաչ է։ Բայց ինչ չգիտեմ։ Այդ Արշակը եթե գաղտնիք չի, կասի քեզ հետո։ Ո՞վ է երգում։ Ժան Ժակ Դուվալյան։ Հա։ Հա, էս իմը բերեցին, շատ լուրջ է իմը։ Էս խոզա, մատը, չալաղաջի հետ միասին։ Սա էլ ասեց շատ համով է էս կարտոֆիլը։ Չիպսատիպի։ Դե գնացինք։ Բարի ախորժակ։ Շնորհակալություն Անահիտ ջան։ Այո, կարտոֆիլը սենց է։ Ու շատ լավն է իրոք, ճիշտ ասեց Արշակը։ Շատ համով էր։ Ես դուրս եկա ծխելու մինչև հաշիվը բերեն, մինչև են չալաղաջի կեսը փաթեթավորեն։ Այստեղ մի հատ բան ա սենց հետաքրքիր գրած։ ՀՀ իշխանություն, կանգնացրեք տանս հանցավոր ոչնչացումը։ Հետաքրքիր է, ում ա վերաբերվում այդ խոսքերը։ Հա, ի դեպ, որ ասում էին Անահիտը որտեղ մտնում ա, լիքը մարդ ա գալի, հեսա կմտնեմ, կնայեք ներսը։ Պարզվեց կատակը կատակով, բայց կա տենց բան։ Բարև ձեզ։ Այս հենց է, պարզ է, չէ՞։ Անահիտը ինչ էր կարա անի։ Հաշիվն էլ ցույց տամ ու գնանք, Անահիտ ջան։ Շուտ, նա շուտ, շուտ։ Խոզի, կարտոֆիլը իմիջիայլոց ընտիր էր։ Այ ես էլ փորձեցի, շատ համեղ էր։ Լավն էր, չէ՞։ 4200, ինչ է քանակը 3 հատ։ Ինչ։ Հա, 300 գրամ էր, իրանց մոտ գրամով է։ Հետո ինչ է գալի, լոլիկ եւ այլն, 3200 քո սալատը, Անահիտ։ Այո։ Էս ինչ է։ Էս ինչ է, հայր։ Կարամ վերցնեմ նաև։ Դուր տալեր։ Հանքային ջուր, երկու հատը 1200 դրամ։ Հացի զամբյուղը 850 դրամ։ Խի տարեր հաշիվս։ Դե դու չէիր տեսնում, ես քեզ օգնեցի։ Այո։ Վերջնական 10395, մի խոսքով, հա, 1000 էլ Անահիտը որոշեց։ Հոյակապ էր, ես էլ տանում եմ տուն, չալաղաջը, մատը կերա, չալաղաջը թողեցի։ Գնացինք։ Արշակ ջան, սուպեր շնորհակալություն։ Ի դեպ հարցրեցինք, այն կանաչին, որ ցույց տվեցինք, ընդամենը թարխունը իրանք տերևները մաքրում են, տերևներն են մենակ դնում։ Չէ, տերևները ես կասկածեցի, որ թարխուն ա, բայց այն պոթիկներով ինչ որ ուրիշ համ ուներ։ Բայց ինքը հարցրեց, ասեցին միայն դա է, մենակ թարխուն եւ համեմ ա։ Էս ես նկարեցի, բայց լավ չհասկացա, ինչա, ինչին ա վերաբերվում։ Հա։ Գնացինք, ժողովուրդ ջան։ Նոր են կառուցել, հիմա ինչ են փակել։ Դե չես տենում, էս մեկը մաքրած է, այն մեկը մաքրած չի։ Դրա համար էլ փակել են, որ մաքրեն։ Այո։ Հայր ջան, լավ մնաք։ Ցտեսություն ձեզ։ Այս շլագբաումը լավ պրծանք, գլխից չխփեց Մեքենան Անահիտ։ ստեղ հետևն ա մեր, արի շուտ անցի։ Ещё время. Ստեղ էլ սենց են կայֆ բռնում մարդիկ։ Դե լավ, մամ, հետո։ Միշտ առողջ եւ խաղաղ երկինք։ Խաղաղություն ձեզ բոլորին եւ առողջություն։ Օ, քամի սկսվեց։ Ահա։ Օրեկան մի հատ սենց շեդևր։ Էն ինչ սար է այնտեղ։ Նոր եղավ, թե կար։ Այսենց մի հատ աճ կա մեր լուսամուտի առջևը։ Պլյուս 7 աստիճան։